Խաղաղություն ձեզ սիրելիներ, Երեմիայի ողբում հետևյալ տողը կա. Տարապանքի գբից քո անունը կանչեցի, և դու լսեցիր իմ ձայնը, Տեր։ Ահա սիրելիներ, այս փոքրիկ հատվածը այնքան խորհուրդ ունի իր մեջ, այնքան ոգևորություն և մխիթարություն ունի։ Տարապանքի գբից Երեմիան ասում է քո անունը կանչեցի։ Որն է այդ գուբը, այն խորությունն է, այն անդունն է, այն մարդկանցից կտրված վայրն է, որտեղ մարդը կորցնում է իր հույսը, այլևս չի կարող հասկանալ, որ ինքը փրկություն ունի, ինքը ելք ունի և ապրում ունի։ Գուբը այդպիսի մի վայր է, որտեղ նաև վտանգ կա, որովհետև այնտեղ կան նաև կենդանիներ, թունավոր և այլն։ Հիշեք օրինակը Սուրբ Գրիգոր Լուսավորչի։ Եվ այնտեղից ասում է, քեզ կանչեցի, և դու իմ ձայնը լսեցիր։ Այս երկրի վրա սիրելիներ չկա որևէ տեղ, չկա որևէ կարգավիճակ, որտեղ Աստված մեր ձայնը չի լսի, եթե մենք սրտանց կանչում ենք նրան։ Չկա այդպիսի վայր։ Տարապանքի գուբը նույնիսկ մեզ չի կարող բաժանել Աստծո ներկայությունից։ Այնպես որ մի կարծեք, որ այլևս ելք չկա, երբ կյանքում կանգնած եք դժվարությունների և խնդիրների առաջ, երբ ձեզ տվում է, թե այլևս գբի մեջ եք և փրկություն չկա, այդտեղից կանչեք Տիրոջը, մեղքերի ամենախորը վիճակից կանչենք Տիրոջը, և Տերը պիտի լսի մեր ձայնը, և պիտի գա մեզ օգնության ու փրկության։ Աստված օրհնի ամենքիս։